Կրեմլը պաշտպանել է մարտավարական նշանակության միջուկային զենք Բելարուսի տարածքում տեղակայելու որոշումը, նախագահ Վլադիմիր Պուտինի խոսնակ Դմիտրի Պեսկովն ասել է, թե դա պատասխան է ՆԱՏՕ-ին։ ՆԱՏՕ-ն հետս հետ է ընդարձակվում և էլ ավելի է մոտենում Ռուսաստանի սահմանին, այլ ոչ թե Ռուսաստանն է մոտենում ՆԱՏՕ-ին։ Դա մեզ անհանգստացնում է և մենք մեր անվտանգությունը երաշխավորելու միջոցներ ենք ձեռնարկում, ասել է Պեսկովը։ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը Պեկինում ասել է, թե Չինաստանը համաձայն է, որ միջուկային զենքը չպետք է կիրառվի ռուս-ուկրաինական պատերազմում։ Մակրոնը նախագահ Սի Ցինպինի հետ քննարկել է այդ պատերազմի դադարեցմանը Չինաստանի ջանքերն ուղղելու հնարավորությունը։ Կայուն և ապահով Եվրոպա երբեք չի լինի, եթե մեր մայր ցամաքում մի երկիր գրավի մյուսի տարածքը, ասել է Մակրոնը։ Վագներ մասնավոր ռազմական ընկերության հիմնադիր գործարար Եվգենի Պրիգոժինը պատմել է Ուկրաինայում զոհված վագներականների գերեզմանոցի մասին։ Նա ասել է, թե այստեղ կլինի համալիր զոհերի հիշատակին։ Այո, զինվորները երբեմն զոհվում են, այդպիսին է կյանքը, ասել է Պրիգոժինը։ Նա իր ուղերձում նաև նշել է, որ ուկրաինացիները դեռ չեն հեռանում Բախմուտից, իսկ երբ հեռանան, անպայման պաշտպանական դիրքեր կստեղծեն քաղաքի մոտակայքում։ Նա կոչ արել Ուկրաինայում հաջողության հասնելու համար զենքով ու մթերքով սատարել վագներականներին։ Պեկինում տեղի է ունեցել Սաուդյան Արաբիայի և Իրանի արտաքին գործերի նախարարներ Ֆայսալ բին Ֆարխանի և Հոսեն Ամիր Աբդոլլահյանի հանդիպումը։ Հանդիպումը կազմակերպվել է Չինաստանի միջնորդությամբ և բացմանը ներկա է եղել Չինաստանի արտգործնախարար Ցին Գանը։ Բանակցությունների արդյունքում ձեռք է բերվել դեսպանատների փոխադարձ բացման, օդային հաղորդակցության վերականգնման և վիզային ռեժիմի դյուրացման համաձայնություն։ Իսրայելի հակաօդային պաշտպանությունը խոցել է Լիբանանի տարածքից Իսրայելի ուղղությամբ արձակված հրթիռներ, երկու մարդ վնասվածք է ստացել։ Դրանից քիչ հետո Լիբանանի հարավը ենթարկվել է հրետակոծության։ Միջադեպը տեղի ունեցել տարածաշրջանում լարվածության պայմաններում, քանի որ վերջերս իսրայելցիները գործողություն են անցկացրել Երուսաղեմում Ալ-Աքսայի մզկիթի շրջանում։ Իտալիայի նախկին վարչապետ Սիլվիո Բերլուսկոնիի մոտ արիան քաղցկեղ է ախտորոշվել 86-ամյա Բերլուսկոնին Երևանից գտնվում է Միլանի Սան Ռաֆայելը հիվանդանոցում։ Նախապես նրա մոտ ախտորոշվել էր թոքաբորբ, սակայն ոսկրածուցի ստուգման պատասխանը վկայել է, որ թոքաբորբը և օրգանիզմի ընդհանուր թուլությունը արիան քաղցկեղի հետևանք են Բերլուսկոնին հիվանդանոցի վերակենդանացման բաժանմունքում է։ Մեծ Բրիտանիայում թագավոր Չարլզ 3-րդը իր տիկնոջ Կամիլայի հետ մեկնել է Յորք, որտեղ նշել է ավագ հինգշաբթին։ Եկեղեցու մոտ հավաքված մի խումբ դիմախոսներ վանկարկել են «Դու իմ թագավորը չես» կարգախոսը։ Դա առաջին ավագ հինգշաբթին է, որը Չարլզը նշում է որպես միապետ։ Չարլզի պաշտոնական թագադրումը նախատեսված է մայիսի 6-ին։ FIFA-ն հրապարակել է ֆուտբոլային հավաքականների համաշխարհային վարկանիշը։ Մոլորակի լավագույն թիմը Արգենտինայի հավաքականն է։ Առաջին հնգյակում են Ֆրանսիայի, Բրազիլիայի, Բելգիայի և Անգլիայի ընտրանիները։ Հայաստանը 97-րդ տեղում է։ Ապրիլի 3-ից համացանցի հերոս է դարձել մի կատու, որը Ալժիրում Բուրջ Բու Արերիջի մսկիթում մասնակցել է իրիկնային նամազին։ Նա ցատկել ու տեղավորվել է Շեյխ Վալիդ Մեհսասի վրա, ով այդ պահին վարել է կրոնական ծեսը։ Շեյխը անվրդով շարունակել է նամազը։